Добрый день, уважаемые подписчики! Сегодня у нас в гостях новые закрепленные директора Грета Петросян и Арбак Мартиросян. Грета, первый и самый важный вопрос. Вы живете в маленьком населенном пункте, но смогли закрепить статус директора. В чем ваш секрет? Ապրելով փոքրիկ գյուղում ես կարողացա զարգացնել մեծ բիզնես եւ ինչը ինձ օգնեց, որովհետեւ ես գործ ունեի միջազգային մեծ հզոր ֆիրմայի հետ եւ դա ինչ է նշանակում, որ ես հնարավորություն ունեի ուղակի հեռախոսի եւ համակարգչի հեռախոս կամ համակարգիչ ունենալով եւ ինտերնետ զարգացնել մեծ բիզնես, քանի որ մեր աշխատանքը on-line է, մենք կարողանում ենք կանանց հնարավորություն տալ աշխարհի տարբեր ծայրերից։ Հիմա ես իմ թիմում ունեմ տարբեր գործընկերներ, ովքեր ապրում են Ռուսաստանում, Բելարուսիայում, Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում։ Այսինքն այս աշխատանքում կարևոր չի, որ դու ապրես մեծ քաղաքում կամ շրջապատված լինես շատ մարդկանցով, կարևոր է ցանկություն, հեռախոս եւ ինտերնետ։ Что важно знать консультанту, чтобы достичь статуса директор? Назовите 3 основные вещи. Ամենաառաջինը սիրել աշխատանքը, աշխատել նվիրված եւ ամենակարևորը սիրահարված քո աշխատանքին։ Լինել մեր on-line խանութի 100%-անոց հաճախորդը։ Երկրորդ, ամեն օր սովորել եւ զարգանալ, որովհետեւ եթե չկա զարգացում, ուրեմն չկա աճ բիզնեսում։ Եվ երրորդ, աշխատել սիստեմատիկ, կատարել համակարգված գործողություններ եւ չմոռանալ, որ սա քո սեփական բիզնեսն է։ Սովորել լողալ ջրին հակառակ կամ հոսանքին հակառակ, որովհետեւ ամենաշատ թթվածինը, ամենաշատ փողերը եւ ամենաշատ էներգիան հենց այնտեղ է։ В чем заключалась самая большая трудность на пути к статусу директор? Ամենամեծ դժվարությունը, որ եղել է իմ կյանքում եւ ես դա համարում եմ հաղթահարված, դա վարձու աշխատանքն էր, երբ որ ես ստիպված էի այս աշխատանքը համատեղեի վարձու աշխատանքի հետ եւ այդ միջակայքում չդադարեի լինեի լավ մայրիկ եւ լավ կին։ Սկզբնական շրջանում չէի կարողանում ժամանակս ճիշտ կառավարել եւ միշտ ժամանակի խնդիր էի ունենում եւ միշտ թերարժեքության զգացողություն էր լինում, որ ես չէի հասցնում ոչինչ։ Բայց եթե կա ցանկություն ինչ-որ մի բանի հասնելու, ուրեմն հաստատ դու դրա համար ժամանակ կգտնես եւ իմ ցանկությունը, քանի որ շատ մեծ էր վարձու աշխատանքից դուրս գալու եւ ունենալ իմ սեփական բիզնեսը, բնականաբար ցանկացած դժվարություն հաղթահարելով ես հասա իմ ուզածին։ Скажите, Арбак, были ли вы против, когда узнали, что ваша жена занимается сетевым бизнесом? И что бы вы посоветовали мужчинам, которые против того, чтобы их жены занимались сетевым маркетингом? Սկզբի համար թերավատորեն էի մոտենում ընկերությանը, որտեղ հնարավոր չէր առանց ներդրման աշխատել մեծ գումարներ, ունենալ գրասենյակներ, բիզնես, բայց հետո հետևելով ընթացքին հասկացա, որ իրոքից լուրջ պատկեր կա, լուրջ ծրագրեր կա, խորհուրդ գտամ բոլոր ամուսիններին, ինչքան հնարավոր է օգնել, աջակցել։ Եվ այդքան է։ Все мы любим мечтать. Уверена, что у вас есть своя большая и красивая мечта. Расскажите, о чем она? Связана ли она с Faberlic? Ինչպես բոլորը, ես եմ շատ սիրում երազել ու ասեմ, որ Faberlic ֆիրմայի հետ կարելի է երազանքները դարձնել նպատակ, իսկ նպատակները իրականություն։ Այս 3 տարիների ընթացքում իմ շատ երազանքներ դարձան նպատակ եւ նպատակները ես իրականություն դարձրեցի ամուսնուս հետ համատեղ։ Համագործակցելով Faberlic ֆիրմայի հետ ես դարձա ֆինանսապես անկախ եւ կայացած կին։ Ունեմ իմ սեփական մեքենան, ունեմ իմ սեփական բիզնեսը, իմ սեփական գրասենյակը։ Այս 3 տարիների ընթացքում հասցրեցինք վերանորոգել մեր տունը։ Գնեցինք շատ արժեքավոր զարդեր։ Հաջորդ նպատակս է գնել տուն Երևան քաղաքում, քանի որ երեխաներս ուսանող են եւ շատ դժվար է գյուղից գնել քաղաք։ Եվ մենք դրա համար աշխատում ենք, ձգտում ենք եւ ես վստահ եմ, որ կհասնենք։
Եվ ամենակարևորը առաջ Աստված։ Մեր պայմանագրերը ամենաառաջինը կնքվում են Աստծո հետ։ Спасибо вам огромное за такое теплое интервью. Желаем вам дальнейших побед и новых званий. Մենք էլ ենք շնորհակալ հյուրընկալության համար, Աննա ջան։ Ասեմ, որ հպարտ եմ, որ համագործակցում եմ նման հզոր ընկերության հետ եւ կանանց խորհուրդ կտամ, որ լուրջ նայեն այս հնարավորությանը, որովհետեւ այս հնարավորությունը գուցե մի օր էլ փոխի ձեր կյանքը, ձեր ապրելակերպը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հյուրընկալության համար, շնորհակալություն Faberlic ընկերությանը, որի միջոցով մենք փոխեցինք մեր կյանքը, մեր առօրյան, մեր հնարավորությունները։